Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իսկ որն է անտրամաբանական, եթե այսպիսի իշխանության հետ գործ ունենք, որ հանցանքի մեղավորներն են պատժված, կոռուպցիոն ինչ-որ սկանդալներ են բացահայտված, մարդասպանության դեպքեր են, զինվորականի միջև մահ, միջև կոմայի մեջ ընկնելու դեպքն է բացահայտված եւ մեղավորները պատժված են, որ հանցանքն է պատժվել, ինչ ենք մենք ակնկալում այս իշխանություններից, ինչ է իրենք իրենց պիտի պատժեն, ի վերջո բոլոր թեր, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքը իրեն պիտի պատժի, մենք այդպիսի ինքնագիտակցություն, իրավագիտակցություն, պատասխան ացություն ենք ակնկալում մեկից, ով պատերազմ պարտվելուց հետո, երեք պատերազմ տեսնելուց հետո Արցախի հայաթափումից հետո իշխանության է մնացել, ո՞նց կարող ենք այդպիսի բան ակնկալել։ Իրենց կառավարման ժամանակաշրջանում տրամաբանական է, որ որևէ սպանություն չի բացահայտվելու, մեղավորչան պատժվելու ու ժողովրդավարության բաստիոն հրճակված երկրում մարդիկ են մահանալու ավտոշարասյան վրայերթից եւ որևէ մեկը այդպես էլ չի պատժվելու։ Իրենց ո՞ր մի թիմակիցն է, ո՞ր մի հանցանքի համար պատժվել, մենք այդ հարցը մենք գիտանք, որևէ հանցանքի համար որևէ մեկը չի պատժվել, դրա համար էլ այդ անպատժելիությունը ծնում է նոր հանցանքներ։ Իվերջո բնակիչները կարող են որևէ բանի, որևէ արդյունքի հասնել, կանխել գործընթացը։ Արդեն կա որ 28-րդ են տեղադրել եւ կառավարությունը հայտարարեց, որ 35% աշխատանքների ավարտված են։ Միայն Տավուշի բնակիչները բնականաբար չեն կարող լուծել համազգային խնդիր, իրանց փոքրիկ գյուղի բնակիչները որքան էլ վճռականորեն կանգնած լինեն իրենց բողոքը արտահայտելու համար, չեն կարող համազգային նշանակության խնդիր լուծել։ Համազգային նշանակության խնդիրները լուծվում են համազգային դիմադրությամբ ու հակազդեցությամբ։ Մենք այս բոլոր օրերին իմ գործընկերների հետ եւ ընտեղ ենք եւ հերթապահում ենք, միշտ ընտեղ մարդ կա, եթե հարցնում եք ինչպես է իրավիճակը Տավուշում, համապատասխան այն անվտանգային ճգնաժամին, որ երկրում ստեղծված է, գերլարված, երեք հայ սակրավոր է պայթել հայկական ականի վրա թշնամու համար ականազերծում անելուց։ Այդ դրան համապատասխան է իրավիճակը Տավուշում։ Տավուշում մարդիկ, հիշում եք, մեզ ասում էին, մի միլիմետր Հայաստանի Հանրապետության տարածքից չենք զիջելու, դա հանցագործությունը, դա անողը պիտի դատվի։ Արարատ Միրզանից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան դա ասել է։ Մարդիկ կադաստրի թղթերն են ցույց տալիս, ասում են, բայց սա Հայաստանի Հանրապետություն չի։ Այս թուղթը Հայաստանի Հանրապետության կնիքով կադաստրով ստորագրած ես որտեղից ունեմ։ Ու այս աբսուրդից ու անվտանգային ճգնաժամից մարդիկ գերլարված վիճակում այդ անվտանգային ճգնաժամի հետ դեմ դիմաց մնացած ոչ միայն թշնամու, այլ սեփական պետության ղեկավարների արժե, հասկանում եք, սեփական պետության ղեկավարը ավելի թշնամական գործողություններ է նախաձեռնում, քան թշնամու պետության ղեկավարը։ Այդ մարդիկ չգիտեն դիմացից հարվածը սпасեն, թե դիկունքից։ Այդ վիճակում են, դրա համար շատ կարևորում եմ այս երկու օրերի անհնազանդության ակցիաները, որոնք տեղի ունենում, հենց հիմա եթե չեմ սխալվում, էլի անհնազանդության ակցիա է տեղի ունենում, Տավուշից դուրս գալու այդ օջախի, միայն դա է ճանապարհը։ Եթե մենք կարողանանք ունենալ համազգային դիմադրություն, դա կարող է կանխել խնդիրը։ Արդեն վերջին մի քանի օրերին մայրաքաղաքում հարաբերությունում բողոքի ակցիաներ են, ճանապարհներ են փակվում, բայց դրանք կարծես սպոնտան են քաղաքացիների նախաձեռնությամբ։ Խորհրդարանական ընդդիմությունն արդյոք հավակնում է ղեկավարել այդ ակցիաները, լինել նաև կազմակերպում, չէ՞, այո, կամ կոորդինացնել, ուղղություն տալ, հա, ժողովրդական պայքարի։ Տավուշում բնականորեն եւ տրամաբանորեն ձևավորվել է առաջնորդություն Բաքրյան արքեպիսկոպոս Սրբազանի գլխավորությամբ։ Խորհրդարանական ընդդիմությունը առնվազն Հայաստան խմբակցություն է, ամբողջապես, ինչպես հայտարարել է, աջակցում է այդ շարժմանը, որը ձևավորվել է Սրբազանի առաջնորդությամբ իր բոլոր ռեսուրսներով, եւ մարդկային, եւ մտավոր, եւ մնացած բոլոր։ Դրա համար է այս օրերին մենք Տավուշում ենք, բոլոր տեղերում, եթե նկատել եք, որտեղ կարողացել ենք այդ ակցիաների կողքին ենք, շատ լավ է, որ մարդիկ ինքնակազմակերպում են, մենք ինչպես հայտարարել ենք այս ամբողջ ընթացքում, հո նպատակը ինչի՞, որ դու դրոշակակիրը լինես, նպատակը այն է, որ պայքարը հաջողության հասնի, մենք կանգնած ենք այդ պայքարի կողքը, լիովին ընդունում ենք բնականորեն ձևավորված առաջնորդությունը, ամբողջապես մեր բոլոր գործիքակազմերով աջակցում ենք այդ շարժմանը, մենք միայն հավակնում ենք այս պայքարում լինել զինվորը, որպեսզի գործը հաջողության հասնի։ Իգին Կարսանյան, մի հարց է, Կիրանցում հատպես հրապարակվեց, որտեղ Կիրանցի նոր կառուցված դպրոցը ընդամենը 170 մետր է հեռու լինելու թշնամու զինվորներից, Կիրանցիները ինչ են ասում,
այդ դպրոցը ի վերջո ինչ է համարել կառուցվել, ախր օգտագործվելու է երբևէ գիրանցների դրամադրվածությունը։ Ախր հենց այստեղ է հարցը, գիրանցների հարց չի։ Հայաստանի Հանրապետությունում կա սահմանի մասին օրենք, կա սահմանադրություն։ Դրամաբանորեն, եթե սահմանը անցնում է օրինակ Թեկուզ կամուրջի ծեսկով, դրանից 5 կիլոմետր հեռու չի կարող բնական կյանք լինել։ Բնակավայրը, դպրոցը պիտի դրանից լինի 5 կիլոմետր հեռու։ Մեզ ուզում են գցել այնպիսի վիճակում, ինչպիսին Արցախն էր վերջին տարիներին 2020-ի պատերազմից հետո, ամբողջապես տոտալ կախված Ադրբեջանից, ու այդ վիճակում Տավուշը հայաթափվել է ոչ միայն գիրանցի հարցը չի, ով է համաձայնվելու, ինչու է համաձայնվելու, ինչու պիտի համաձայնվի, որ իր երեխան 170 մետր ընկում կանգնած լինի Ռամիլ Սաֆարովը։ Ինչ որ մի այս որոշում կայացնողները իրենց երեխաներով կգնան տեղ ապրեն, որ մեկը կգնա, որ մեկը իր ընտանիքի հետ կանի են, ինչ որ հիմա գիրանցիների, Տավուշցիների ու մեր հետ են անում, Սոնամնացականյանի հետ են անում։ Այսա սա Տավուշի հարց չի, գիրանցի հարց չի, Տավուշի 4 գյուղի հարց չի։ Ինչ արել են Սոնամնացականյանի հետ, ինչ արել են 150,000 արցախցիների հետ, ինչ հիմա անում են Տավուշցիների հետ, մեր բոլորիս հետ են անում։ Մենք գերի ենք այս իշխանության ձեռք ինչպես մեր գերիները գերի են Բաքվի բանտում։